Բայց մենք այդ Փարիզ փիկող կոնց ենք։ Չէ, մենք էս Փարիզ մենք։ Լոխ Փարիզ մա։ Ինդեվել առանց նատաներ են, հա, ոնց ուր։ Հա, այս Փարիզ մեր, ան հասկանալի։ Հակին մեծո, երկար։ Դենել առաբաց ինչնա վերևան է, իտարբերություն առավատից, հակին դա վերևան, առալորը, Փարիզ մնաց ընդեղ, ունենք դուրս են գալիս նորից, տրասային կատ ես գարվանց ուր։ Վերին պատողնին է սկսվեց ստովից։ Են էլ է այն շենքը մեծ, մերոնցից մեկը գրել է, որ տա մոլը ալնել է։ Ինչոր բետոնի լանել են սարկում։ Նորից ավտոկայանը։ Շինանութ։ Կերան մարկետ։ Ասենց փոքր բաներից սկսում են, հետո մաջողումը, մեծացումը, շենք հատարնում, իմ հայլքին։ Իսկ էին առանցնացրոս։ Ա, ներկում են ես գծերը։ Ենքողմ դեպի կոմի տասակ հանակերից։ Սրանք ներկում են ստեղ։ Ումը տանք կարծում եմ էլի աճարան, այս շենքն եմ ասում կարող այդ բիտքոյնի համարա չգիտեմ։ Ես այդ ճանապարհ նախագիծնա, ես Եպրոզեմ եմ որից, ես Պոլիտեխնիկի մի վարդ, ու հասանք, ստեղից տեղենք աղի հանքի մոտով գնանք իմ ներք։ Հառորդների բերնին եկսպերտը։ Հա, այս շենքնա, նարկո դիսպանսեր ավանցոր։ Այսինքն խմացությունը բերում են ստեղ են ստուգում։ Ես է լավի հանքը ես կողմի վրա, Փարիզ լավն է սիրունը։ Սիր փոսիս, կարելա թե եմ դրել ես։ Այդ շատ ուժեղ փոսերի վրա։ Ասվոլտ են ալիվ, ծեղ։ Ա, ծեղ են թապել, իրում են չէ մի բան անում են։ Ես Փարիզից ավելացած ծեղն է երևի լցրել են ստեղ։ Սա էլ հիվանդանոց է ինչ-որ անհայտ։ Ուղղթ են Արմենիկումը, ասում է ինչ ստեղը։ Ստեղը գրանուր բուժում, հետո ինչ-որ լրվեց այդ պատմությունը։ Ասենց համարյա հասանք մեր մոտ։ Ես իրանց ադմինիստրացիվ կորպուսն է,
ես բրախատները, որ շատ աղջը գողանան։ Վերցանք ես հատվածում։ Ասել բարիս բարիս մոսը կիսականդ։ Հացա ուկեր գնում։ Ես? Ես էր մոսը։ Միրոպը ստեղ է այդ գործարանը։ Սիլվա էր ամեն։ Սիլվա էր, հա, այդ որ դատում է բանին, Քոչարյանի այդ դատվում է, ստեղ է այդ իրա բանը։ Սարքել է, պակել է ու չի օգտագործում է պատրաստը։ Հացաբուլ կեղեն, որը մասեց ինչ Ես հետաքրքիր է, ես չգիտեի տեղը։ Ես այն կապիտ ներև մակ, եմ մեր մոտից կարած նկարես։ Ես ասես կարա։ Ես արդեն մեր ինստիտուտի կարած կրիրնա, ենք ես շենքի են մյուս կողմենք բնակվում։ Ստեղ էլ ընտես։ Ժորդաց մեկինաներ կանդում, ծախում, եսին ես կողմը գինու գործարանը, ընդեղ կզող պչող։ Սատեն անկետ որ դեղից է երևում։ Սիլվա բաճայի ազգանանը չում իշում, կաղը դու իշուս լիպը։ Հրձուս իշում։ Ես այդ Սիլվայի։ Սա հիշեցիք, չէ էտ, որ դուբայում ինչ-որ մեկի հաշվի վրա գրել էր կաշարկ, ստեղեց ինձ փորեցին, ամպեր տիրակարն ունաց, այդ հիրանոցի տարասքներն էին սող, այդ վերտալոտի պլաշտկա պտի իրներ, ես նյանց, դգնացինք։ Բայց հետաքրքիր է, այսքան վաղ մեր կողքներ ես չէի իմանում։ Յութուբով տեսա ինքը խոսած պատմեց, որ շատ հոյակապ սարքավորումներով, վերջի խոսքով, չգիտեմ ինչ, ու ինչ-որ շատ մեծ աբյոմ էր ու շատ բարձր որակի հաց։ Ինչ էա կան։ Հա? Լսում եք ինչա պատմում լվան։ Ասմա մի անգամ փորձնական աշխատացրել են, ես սաղ տարասկով ասմանց մորացված շատ համով հացի հոտ էր ընգել։ Այդ կեզ բան, ախինչ են աշխատացնում։ Հա դատին են սպասում վերջանը։ 6-15-ը Աբովյանի վրա ենք։ Այսօր խանութների օր ստացվեց։ Անայդան մտել ասաս։ Ձեզ լավ գործ։ Լավ գործ, ա։ Հեսա կգա Անայդան, ու։ Մյատել պտի վարձանանք ընդեղ կտորևենի խանութ։ Բարև ձեզ։ Ողջույն։ Եվ արցանանք վերև, ընդեղ հաջողվեց, միտեղ կանգնացրել եմ մեքենան։ Այդ կտորինը ոտով կարան գնանք ստեղից։ Հա։ Մեքենանք։ Ես էլ Իսահակյան փողոցը, դեպի կամերային տուն։ Վերոնա, ժամագործ, բանալիներ, ծաղիկ, ես աստեղ ահակին վարդեր կան էք, նե, են խանութում չկար, իչ մեզ արդում։ Սրանք արդեն էտ դրսից բերածներ։ Ասինքն, արտասամանից։ Հա, հոլանդական։ Լավ է, հոլանդայից է վարդեն բերում։ Չգիտեմ ոնց ենանում, բայց ենց սորտնան։
Yok ben sana fazla sanırım Allah'ım. Geçtik kötü az sanırım Allah'ım. Հասել կանգարը, ավտոբուսի դեր ենք խաղում, ավտոբուսը տեղը գալիս են։ Այսօր շատացան, ես չնացես է վրա-վրա սկսեցին գալ։ Հանցոր մերոն գրում են, մի երկու տարուց հետո մեր մոտ էլ կրնի ենպես մոնց որ դուրսը արտասահմանում, ժամերով կգա տրանսպորտը, մարդիկ ժամերով կմոտանեն կանգարին։ Եվ այսպես շատ ժողովուրդ չի լինի կանգարներում, կտարոտենք։ Հարցում եմ մի քիչ շտապել են, երկու տարում գուզար թելն է, բայց մի օր կլնի, ստեղ հլսանի տեկը մնացել է, ես գրքի խանութը բացվեց նորից, բայց մեջը ինչ-որ արհեստավորներ են, այդ քեզ բան։ Ես էլ ուզում եմ ասել երկու հատ գրախանութ իրար կողք ներքևու է ստեղ, բայց ստեղ… Գրատն, այսին խաչատուր… Հաչատուր աբովյան է, չէ։ Հրծավ էլ գիրկ շիրնելու։ Հերինելու աց, անկացած գիրկ կա։ Ինչ էլ մոտներ չկա, զաղակազ եք, թալի երկու ժամետ ունենում եք։ Լավ։ Հաչատուր աբովյանի երկեքը զարման է։ Հաչատուր աբովյանը դարավ բզուզյայինի, դե ոչ ինչ վեր, գրքեր կա, կարանք պատվիր ենք, ասել ձերկու ժամից բերում են ծանկացած գիրկ, աշխարի ծանկացած կետից, սենց այր, որ մեկ նանեջը, դերևն է, Եգնանք մինչև ատեղ ու հրաժեշտանք եսօր երեկոն առանց մերոնց կանցկացնենք, կարանք չեմ ենք էլ մեր գախնիքները ունենանք։ Այդպես ես հիշեցիք, ես նշանը, եթե ես կաղնին է, հա, ժողմութի կաղնի է, ոչ մին, թե ոնց։ Կաղնին դուբնը։ Իսկ ժողմութիները եթե շատ ա լինում, երեմն ձմերը սարն ա լինելու։ Երապես ժոլուջ հայերեն ոնց ոչ եմ ուշին։ Գիտեմ։ Սպասի, ժոլուջները եթե շատ ա լինում, ինչ ա լինում։ Եթե շատ ա լինում, ուրեմն ձմերը ցուրտ կլինի։ Ինչ ա ասում։ Հա։ Բա ես մի բան էլ էի իմացել, ուզում էի ասել մոռացա։ Այսինքն դե ով էր գրել։ Էվելինա Դանիելյան։ Ընկուզենի, որ գրում էր, այո։ Ընկուզենի, որ գրվում էր, այո։ Գիտես ինչ պարզվեց, ուրեմն մեր հիմնարկին կպած, հացի գործարան կա, դա գիտես ինչ հացի գործարանա։ Հենց Սիլվա Համբարձումյան, հիշում ես մի մոմենտ անընդհատ YouTube-ով ինչ-որ… Որ մեծ կաշարք է տվել Քոչարյանին։ Հա, ես նորից կտա ազգանունը, որտեղ չէ հիշում։ Մի հատ փոքր վիդեո նայեցի, հայր, եթե ուզենաք այդ կնոջ մասին, Սիլվա Համբարձումյան, խփեք։ Ուրեմն մի մոմենտ ինքը վրա-վրա ինտերվյուներ էր տալի, 8 միլիոն Դուբայում կաշարք էր տվել, հանք էր Հայաստանում առել, հետո հանքը ձեռից վերցրել էին, բայց ես հետ չէ ուզում ասել։ Ես ուզում ասել, բոլորը գիտեն։ Հա, դե գիտեն, բայց կարող եմ մոռացել եմ, որտեղ լրվեց, ոչ մի ձենձում չկա այդ կնոջ մասին։ Դե հիմա որ դա լինի, դու խոսում ես։ Կարծում ես։ Մեծ կաշարք է համար։ Դու կարող ես հիշես, ինքը ասեց, որ միա շատ մեծ հացի գործարան ա սարքել, որը սա Հայաստանը հացով կարա ապահովի։ Չէ, այդ չի։ Պարզվեց այդ գործարանը մեր հիմնական
Ինքը ասում էր Էրիկա մի հատ կոճակ սխմեմ ու գործարանը սկսում է աշխատել։ Բայց բոլոր դեպքերում մեր հացերը շատ համեղ են, ով գալիս այստեղ է դա ասում, ինչ համեղ հացեր ունեք։ Հա, դա էլ կա, էլի։ Ընդ որում ամեն ռեստորան արդեն ինքը հաց է թխում, չէ՞։ Փոքր-փոքր։ Ինչ չես զարմացնում։ Դժվար էս մեծ գործարանը այդ փոքր-փոքր թխածներից համով լինի։ Ամենայն դեպս հայտնաբերեցի գործարանը, այդ ինձ շատ զարմացրեց, որ այդպես մտիկ էր։ Լավ մնաք։ Ստեսցյուն ձեզ։ Մոխրագույն։ Հա, Արարատը մոտ է։ Բաց մոխրագույն։ Բայց օրը լավն է շատ։ Դե տենց է, որ մի քիչ տականում է, թափանցիկությունը կորում է։ Երկինքի գույնն է, երեկույթում է ինչ կապույտ էր։ Երեկույթը շատ կապույտ էր։